Սյունիքի փոխմարզպետ Վաչե Գրիգորյանը չի կարդացել իր ղեկավարի Սուրիկ Խաչատրյանի գիտական երախայրիքը դոկտորական դիսերտացիան։ Ես քիպիտի վասպետի դիսերտացիան կարդամ։ Պետական ծառայության իմ ոլորտում այսպեսի չկա գործառույթ, որ ես տեղյակ լինեմ դիսերտացիա։ Փոխմարզպետը սակայն գիտի, որ Սուրիկ Խաչատրյանը դիսերտացիա է գրել, դոկտոր է, բայց ատենախոսությունն ախր տեղական ինքնակառավարման մասին է։ Եթե նույնիսկ տեղական ինքնակառավարման մասին է, պարտադիր չէ, որ մասպետային աշխատակազմը կամ տեղակալը ծանոթ լինեն այդ դիսերտացիայի բուն նյութին։ Պարոն Գրիգորյանի դեպ Սուրիկ Խաչատրյանից չի վախենում, մարզում ահաբեկչական մթնոլորտ չկա, մեկնաբանելով մարզպետի հանդեպ մահափորձը տեղակալը նկատեց, որ Խաչատրյանն առանձնապես ահաբեկված չէ։ Չեմ կարծում, որ վախենում է, որ իրենք սպանեն։ Նա թշնամիներ ունի Սյունիքում։ Սյունիքում թշնամիներ։ Այդ քեքի ծայցած, ես կարծում եմ, որ չունի։ Տարածքային ինքնակառավարման նախարար ոստիկանության գեներալ Արմեն Երիցյանն այսօր առավոտյանը հանդիպել Սուրիկ Խաչատրյանին հանցագործի նման չէր և դատարանից բացի ոչ ոք չի կարող նրան հանցագործ համարել, սակայն նախարարը գիտնական Սուրիկ Խաչատրյանին չի ճանաչում։ Ես չեմ կարդացել, դիսերտացիա։ Այսքանով գիտնականի մասին զրույցն ավարտվեց, նախարարը կրկին խոսեց քրեական համբավ ունեցող մարզպետի մասին, ինչու է այդ մարդն անընդհատ քրեական պատմությունների մեջ ընկնում, որոնցում տուժողներն անխուսափելի են։ Կան հետաքննության և նախաքննության մարմիններ, ձեր հարցերը ուղեք այն կողմ։ Տավուշի մարզպետ Հովիկ Աբովյանը նոյեմբերյանի կողբ գյուղում իր անունով և նույնիսկ սրբապատկերով եկեղեցի կառուցած մարզպետ է, ինքը կարող էր բազմաթիվ անցանքների մեջ մեղադրվող Սյունիքի մարզպետին խորհուրդ տալ մի եկեղեցի էլ ինքը կառուցի։ Իրան դիմեք այդ հարցերով։ Ի դեպ նախարար Երիցյանը տեղեկացրեց, որ այսօր առավոտյան իր մոտ խորհրդակցության մասնակցած Սուրիկ Խաչատրյանի սիրտը վատ վիճակում է, դրա համար չի մասնակցում բյուջեի կատարողականի տարածքային ինքնակառավարման բաժնի քննարկումներին։